Սոցիալական բյուջե սոցիալական խնդիրներով պայմանավորված 2017-ի բյուջեն քաղաքապետ Սամվել Պալասանյանը նաև զարգացման կոչեց։ Զարգացում բառը չշռայլելով հավելեց որոշ ենթակառուցվածքների համար։ Դուրս գալով հնգամյաց ծրագրի ուրեմն դրույթներից եւ պահանջներից մենք այսօր 2017 թվականի բյուջեն կառուցել ենք ու իհարկե այն տրամաբանության սահմաններում, որը մենք ունենք ֆինանսական միջոցներ, որը տրվում է դոտացիա եւ նաեւ մեր սեփական եկամուտների հավաքագրումը եւ դրանից դուրս գալով մենք անելու ենք նույն գործառույթները եւ ավելացվելու է նաեւ վարկային ծրագիրը, առաջի փուլը, որը մոտավորապես կազմելու է 8 միլիոն եվրոյի չափով։ Բյուջեի 2017 թվականի եկամուտների պլանը 3 միլիարդ 73 միլիոն 336.6000 դրամ է եւ ծախսերը 3 միլիարդ 73 միլիոն 336.6000 դրամ։ Մենք ունենք նաեւ համահարթեցման նպատակով հատկացվող գումար կառավարությունից եւ այդ գումարը առայժմ կազմում է 1.966.760.000 դրամ։ Առայժմ սա դոտացիան է, մեր բանով ասած լեզվով, մեր հաշվարկով դոտացիան է, առայժմ այլ դոտացիաներ նախատեսված չէ։ 2017 թվականի բյուջեն 3 միլիարդ 165 միլիոն 514.6000 դրամ է։ Բյուջեն բաղկացած է ֆոնդային եւ վարչական մասերից։ Ֆոնդային մասի եկամուտները հիմնականում գոյանում են կապիտալ միջոցների վաճառքից ու փողատարածքների օտարումից։ Այս գումարները ծախսվում են միայն կապիտալ միջոցներ ձեռք բերելու եւ փողոցաշինության համար։ Վարչական բյուջեն հոգում է առաջնահերթ ծախսերն ու աշխատավարձերը։ Մեր վարչական բյուջեի սեփական եկամուտների պլանը նախատեսել ենք 1.331.372.000 դրամ, իսկ ֆոնդային մասը նախատեսել ենք 92.178.000 դրամ։ Եկամուտների տեսակները պլանավորվել են նկատի ունենալով անցած տարիների փաստացի գանձումների փորձը։ Հիմնական տուրքերն են հողի եւ գույքի հարկերը, պետական ու տեղական տուրքերը։ Գալիք տարում Պիոներ պալատի շնորհության համար կծախսվի 32 միլիոն դրամ։ Կնորոգվի նաեւ քաղաքապետարանի երկրորդ հարկի մի հատվածը, նախատեսված է 28.740.000 դրամ։ Լայնածավալ փողոցաշինություն կարվի։ Ունենք կապիտալ 8 միլիոն եվրոյի շինարարություն, որը բնականաբար ակնհայտորեն փողոցաշինությունը լայնամասշտաբ ծավալներով կսկսենք անել։ Եթե նույնիսկ մենք հասցնենք, որ ասենք ավելի շատ գործ անենք, քան անհրաժեշտ է, որպեսզի տնտեսումներ չառաջանա, մենք դա նույնպես բանկի հետ կպայմանավորվենք, շինարարի հետ կպայմանավորվենք և կանենք այս աշխատանքները։ 2016 թվականին քաղաքապետարանին ծախսի տակ են գցել Գյումրեցի չեմպիոնները։ Սամվել Բալասանյանը հորդորում է մարզիկներին նույն տեմպով շարունակել։ 2017-ի բյուջեից հարկ եղած դեպքում յուրաքանչյուր հաջողության ժամանակ կրկին գումարներ կտրամադրվեն, չեմպիոնական ծախսերից չեն նեղվում։ Սպորտ դպրոցների աշխատավարձը սուբսիդիան 388.900.000 դրամ, կամ մշակույթը 485.300.000 դրամ։ Այսպես որ հաշվարկ անենք, հիմնականում մեր ստացած դոտացիան ծախսվում է ցանցի աշխատավարձերի եւ փոխանցվող եկամտահարկի վրա։ 2017-ին ավելորդ լումա չի ծախսվի քաղաքապետի բնորոշմամբ եկող տարին առանց տաշի տուշիների կանցնի։ Սամվել Բալասանյանը վերջում բարի լուր է հայտնում։ Ապակենտրոնացման ջանքերը շարունակվում են, որոշ գերատեսչություններ հնարավոր է մայրաքաղաքից հայրաքաղաք տեղափոխվեն։ Նազել Էլվակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։